Չփախչիրեցին մարդիկ յոլավը ճում փոճում տալավ ջիրերն էլ ասֆալտավը բիդի կետե Գիդում է չի վեշմինը էս թուղթը կալաց հավավը հինչանա վերենում ստի ուրավ Ես ածում եմ իմ գարմոշկաս քինող կևող իր աշկի Բայց մաղապում ծնված օրս դարեն մինակ մի օրը Կելանակա խարդինգերս կապիտ գույնի վրտալյոտավ ու ծերի կինոյանը հաշտելա Ծնված օրս նշլանա ու հաստատ ինձ թուլանա պադարկա հենքայուր էսկիմո Իսկ ես ածում եմ իմ գարմոշկաս Կինող կևող իր աշկի, բայց մաղապում ծնված օրս, դարեն մինակ մի օրը։ Բայց մաղապում ծնված օրս, դարեն մինակ մի օրը։ Պարյուր Ներսիսյանը փոքր տարիքում երազել է մուլտֆիլմներ դիտել Արցախի բարբառով։ Ինքը մեծացել է Ստեփանակերտ քաղաքում, հաճախ գնացել է Պապին Հյու, Շուշի։ Իր մանկության տարիներին սիրված մուլտֆիլմերը ցուցադրվում էին ռուսերեն։ Արցախի բարբառը ինձ հոգեհարազատ բարբառ է, եւ հետո փոքր ժամանակ երբ ես նայում էի մուլտֆիլմեր տարբեր լեզուներով, ասենք անգլերեն եւ ռուսերեն, ես միշտ մտովի դաթարկվում էի Արցախի բարբարով ինձ համար։ Ու երբ որ եկավ մի պահ, երբ եղավ կովիդ եւ սահմանափակումներ դրեցին բոլորիս առաջ, տանից դուրս գալ արգելվում էր, ես չուզեցի պարապմնալ եւ որոշեցի իմ մանկական այդ ներքին այդ ինչ որ անում էի, այսինքն այդ որ ներքուստ ես թարգմանում էի, դա իրականացնել եւ մտածեցի, որ դա կհետաքրքրի Արցախի մանուկներին, ու սկսեցի թարգմանել եւ ձայնագրել մուլտֆիլմերը։ Ավելի մեծ տարիքում Պարյուր Ներսիսյանը որոշեց ռեժիսոր դառնալ։ Նա ուսումնասիրել է, թե ինչպես են ֆիլմեր նկարահանում, ունի մի քանի ֆիլմ, հաճախ մասնակցում է փառատոների, բայց արցախյան բարբառով մուլտֆիլմերը հաճելի զբաղմունք են դարձել։ Ինչային են, մին կատուն մեզ խնգարում չի։ Քես խնգարում չի, բայց ինձ է խնգարում։ Կլխեց զորտո, կատվինանա հինչ օգուտ, անպայման օգուտ պիտի, օրինակ պատան կախտված այն նկարան, հինչ օգուտ։ Էս պատին նկարան մխելա օգուտ կա, պատին ծակերը կապումա, հետո հինչ, կատուն էլ օգուտ կտա, կարեմ օգուն պրնե։ Մուկ-մուկուն չոնինք, մուկել կպահի։ Ամենից սիրված մուլտֆիլմ հարցին պատասխանեց, որ բոլորն են սիրում, բայց սիրում է իր գործը։ Եթե մի բանը հաճույքով ես անում, ապա դա հեշտ է։ Եթե մի բանը չես ուզում անես, պարզա որ դժվար է լինելու, այսինքն ինչա դուրս գալիս, դուրս է գալիս, որ բոլոր մուլտֆիլմերն են շատ հեշտ են ստացվել։ Թարգմանել է արդեն 10-ից ավելի ֆիլմեր։ Այս պահին պատրաստվում է արցախյան բարբառը սովորեցնել երեխաների սիրած մուլտերով Շրեկին ու Հեքիաթի մյուս հերոսներին։ Երբ կավարտի մյուս գործերի հետ, դեռ չգիտի, քանի որ թարգմանություններով զբաղվում է ռեժիսորի մեկ այլ աշխատանքից ազատ ժամանակ։ Միրան Հունանյան, Հենրիկ Սիմոնյան, Մանկական Երկիր։ Միքայել, դու քո այրենիքի համար ինչ ես արել օրինակ։ Ես 52 ծառ եմ աճացրել, ոչ թե առել եմ, այլ սկզբից, մենը սերմիկ աճացրել են ծառեր։ Որ ինչ լինեն, մի։ Որ լավություն անեմ, որ լավություն անեմ մեր բնության համար, թե չէ, որ բնությունն ավելի սիրում, թե չէ սա փոքր ծառերը կտրում են եւ իրենք Եվ փոքր ծառերը չեն հասցնում մեծանալ։ Դրա համար ես աճացնում եմ նոր ծառեր, որ ունենան գոնե մնա մի քանի հազար են։ Որտեղ քանի որ մեր Հայաստանը փոքր երկիր է եւ քիչ ծառ կա։ Դրա համար ես ուզեցի շատացնեմ ծառերը, որ գոնե մի քիչ շատանան ծառերը։ Ծառերը այդ նույն մարդիկ է, իրանք են ունեն իրանք սիրտը, ուղեղը, ոտքերը, մարմինը, իրանք սիրտը ոչ թե մեջն է, այլ դուրսը, իրանք սիրտը այդ իրանք տերևներն են, ձեռքերը, ճյուղերը, մարմինը, ծառի բունը, ոտքերը, արմատները։ Իրանք սեր տալիս են։ Հա, մեզ տալիս են սեր,
Եվ այդ ավնա պետք բանն ամեր, օդը, առանց օդի ոչ մի բան չի կարող ապրել։ Ամեն ինչին դաժը ձկան, պետք է գոնե շատ քիչ օդ, բայն ջերի տակը կորոններ է, դել է բույս, իրանք էլ եմ տարիշ ջերին օդ։ Եվ օրինակ ես շատ եմ սիրում իմ սա 52 ծառը խնամել եմ, օրինակ Սոսին, ամենամեծ Հայաստանի ծառը, վերջին բամբակը դրել եմ, շատ եմ ջրել, արմատներ դուրս տվել, դրել եմ հողի մեջ, տենց հարճել եմ, դաժե մեկը ես ձեզ եմ բերել, որտեղ բակում դուք ունեք մենակ մի հատ սոսի, գոնե 2 հատ լինի, որտեղ իրանք քանի որ առաջին անգամ են այդ ծառերի հետ, կարա չգիտեն ինչքան պետք է ջրի։ Մենակ, հա, ես գիտեմ, ես սաղ ծառերը մենակով եմ ջրում, մի քիչ, մենակ հայրիկս ա մի քիչ օգնում, բոլոր ծառերին ա պետք լույս, ես երգ էի շատ հավես դրել, օրինակ… Որ երգն էիր միացրել? Երգը դմալին կամ… Խոսում ես… Մենակ ես գիտեմ, որ մեր ամնամեծ ծառը սիրում է կարմիր գույն։ Ինչ կեցնում ես? Մենք ունենք մի հատ ծառ, որ դրել ենք ամենաարևոտ տեղը, ինքը այնքան է լույս տասել, որ դարել է կարմիր, և ինչ ծառը լինի, կարևոր ինչ ծառը լինի, իրանց պետք է ջուր, հող, մի հատ էլ տաքություն, և իրանց տաքությունը իրանք ստանում են և վերևից, և ներքևից։ Մեկ, իսկ դու աշխարհի բոլոր բալիկներին ինչ խորհուրդ կտաս? Խորհուրդ կտամ, որ ծառ աճացնեն ու չփչացնեն, տերևներ չպոկեն, ծուղեր չպոկեն, եթե փոքր ծառ տեսնեն, չջարդեն։ Այս ապարացրանյան ուղեր։ Կեն։ Հաստան։ Բայց են միս Միքայելին էր բարձրանյան։ Ինչ է խաղաղությունը? Խաղաղությունը, որ ոչ մի բան չեն կրվում, ոչ մեկ չի կրվում, ծառերը չեն կտրում, սա հանգիստ բարի գնում է։ Ինչ ա եղել, հեշ չղայնացել։ Լնդեն այլ։ Հա, ինչ ա եղել։ Մեր կոֆե խմելա բարյավը դրելա ընդեն։ Բայ հիմա դուք ես նեղվում։ Թե նեղում, ջրայն անում եմ։ Ինք օրինակ ինչ մարդակո կարծիքով։ Չգիտ եմ անունը, միատ մարդ կոսի է խմել բարվողը դրելա աստե, հայ պապլը։ Եթե լավ բան ար, էլ թե վատ բան։ Վատ, կարելի ա։ Չէ, չի կարելի։ �